Այսինքն ինչքան կարելի է Ադրբեջանի պահանջը կատարելու համար կեղծել անգամ սեփական երկրի պատմությունը։ Տիգրան մասին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն է Հայաստան խմբակցության падգամավորներին նորից մտահոգել։ Այդ քարտեզների վրա Արցվաշենը Հայաստանի տարածք։ Հինգշաբթի կառավարության նիստից հետո ճեպազրույցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը անկլավ-էքսկլավներին էր անդրադարձել։ Տիգրանաշենն անվանել Քյարքի, ինչպես Ադրբեջանն է Արարատի մարզի այդ բնակավայրն անվանում, ու պնդել, թե այն հայկական տարածք չէ։ Քյարքին Հայաստանի տարածք չէ։ Նաև Ալմա-Աթայի հռչակագրին էր նորից հղում արել Հայաստանի վարչապետը, որի հիման վրա են Երևանն ու Բաքուն սկսել սահմանների զատման գծման գործընթացը։ Տիգրանաշենը ադրբեջանական անվանելու համար հղում արել այդ հռչակագրի համար 5 դարձած քարտեզներին։ Հայաստանը եւ Ադրբեջանը խաղաղությանը հաստատել 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա։ Ալմա-Աթայի հռչակագրի ընդունման դրությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքները արտահայտող քարտեզներ կան։ Եվ այդ քարտեզներով է, որ մենք Գիրանցի հատվածում իրականացրել ենք սահմանազատում։ Փաշինյանը ադրբեջանական անունն է տալիս հայկական այն բնակավայրի, որտեղ 1 ամիս առաջ ընտրություններ են եղել։ Երբ մենք ձեզ ասում ենք, որ սահմանադրությունը չի կոնֆլիկտացին, ԿՊՆ-ը կոնֆլիկտացին, սա նկատի ունենք, ի՞նչ է նշանակում երկրի ղեկավարը ասի ես հիմա փաստացի ունեմ այլ երկրի տարածք։ Դա թե պատերազմի հրավեր չի, ի՞նչ է։ Ընտրություններից առաջ, եթե ԿՊ-ն ընտրություններում չստանա սահմանադրական մեծամասնություն սեպտեմբերին լինելու է նոր աղետաբեր պատերազմ գուժած Նիկոլ Փաշինյանը 4 տարի առաջ քարտեզներն անվանում էր սովորական գծագիր, իսկ անկլավ-էքսկլավների գոյության համար 2022-ին իրավական հիմք էր փնտրում։ Ձայնագրություն տեսանյութ լսենք։ Քրիստինե Վարդանյանը միացնում է Փաշինյանի ձայնագրությունը։ Ինչև էս պահը ինչքան ուսումնասիրել ենք, անկլավների գոյության իրավական հիմք չեն գտել։ Հիշում եք մի քանի անգամ կամ ձեզ այս ֆորմատով կամ այլ տեղերում ասել եմ քարտեզը ինչ է, քարտեզը գծագիր է, ոնց կարող ես գծել, պետք է իրավական հիմքը նայես։ Նիկոլ Փաշինյան 2022 թվական ելույթը կարելի էր վերնագրել հետ բերեք հին Նիկոլին։ Եթե Նիկոլ Փաշինյանը անկլավների համար իրավական հիմք է գտել, ինչու չի ներկայացնում այն։ Ըստ ընդդիմության Ալմա-Աթայի հռչակագիրն ու այնտեղ հիշատակվող քարտեզները իրավական հիմք չեն կարող լինել։ Իրականությունն է, որ որևէ իրավաքաղաքական հիմք չունեք, որևէ իրավաքաղաքական հիմք չկա, բայց Ադրբեջանի հերթական պահանջը կա։ Երբ որ այստեղ ասում եք Ալմա-Աթայի հռչակագրով եւ ասում եք այ տեսեք խաղաղության նախաստորագրված պայմանագիր, մենք ենք տեսել այդ փաստաթուղթը։ Գեգամ Մանուկյանը հիշեցնում է, մինչև Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիրը ստորագրելը Հայաստանն առաջարկում էր, որ սահմանազատման հիմք դառնան 1975-78 թվականների ԽՍՀՄ գլխավոր շտաբի քարտեզները։ Հիմա հանեք այդ նախագիծը, կա դա, չկա, որտեղ Ադրբեջանին կոնկրետություն պետք չի եղել։ Կոնկրետություն պետք չի եղել եւ դրա համար էլ ոչ կոնկրետ թուղթավոր նախաստորագրվել է։ Տիգրանաշենը Քյարքի անվանելով այն ադրբեջանական չի դառնում։ Հակառակ դեպքում, ըստ Ադրբեջանի, Հայաստանը դեռ շատ տարածքներ ունի հանձնելու։ Չէ որ Բաքուն ադրբեջանական անուններով է կոչում նաև Երևանը, Սևանն ու Սյունիքը, նկատում է Քրիստինե Վարդանյանը։ Եթե ձեր տրամաբանությունը այնն է, որ որտեղ ինչ որ ժամանակ ապրել են այլազգիներ, դա պատկանում է այդ պետությանը, Հայաստանի տարբեր տեղերում ապրել են ու ապրում են տարբեր այլազգիներ։ Ինչ, մենք ունենք իրանական, ռուսական, թուրքական, ադրբեջանական տարածքներ։ Ադրբեջանի ինչին է պետք անկլավ Հայաստանում։ Ընդդիմությունը կրկինահազանգում է, մեկ նպատակով է Բաքուն պահանջում Տիգրանաշենը, որպեսզի ընդհուպ մոտենա Երևանին։ Ադրբեջանը Տիգրանաշենը կարող է պահանջել մենակ մի բանի համար։ Եթե ուզում է կազմաքանդել Հայաստանի Հանրապետությունը։ Տիգրանաշենը իր համար որևէ այլ նշանակություն չունի։ Տիգրանաշենը Ադրբեջանը կարող է պահանջել, եթե ուզում է ամբողջապես շրջափակման մեջ վերցնել ու ակցիանի մեջ պահել ու պարկի մեջ պահել Հայաստանի Հանրապետությունը։ Ձեր ապաշրջափակման օրակարգի անվան տակ Երևանից դուրս եկող երկու միջպետական ճանապարհները հայտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Ընդդիմությունը կարծում է, որ Տիգրանաշենը Քյարքի անվանելով ու այն ադրբեջանական հռչակելով Հայաստանի ղեկավարը հող է նախապատրաստում այն հանձնելու համար։ 2022 թվականի 11
Թերեզա Կադաևչյան, Գագիկ Տերղազարյան, Հայլուր։